22% զեղչ հազարանուն ապրանքի համար մինչև հուլիսի 16-ը։ Արցախում 3 ձերբակալել են ամտանգության խորհրդի նախկին քարտուղար Վիտալի Բալասանյանի եւ նրա որդուն։ Արցախի դատախազության փոխանցմամբ 2021 թվականին Բալասանյանի որդուն 74.5 միլիոն դրամի վարկ է տրվել մեղվանտանիքներ ձեռք բերելու նպատակով, բայց գումարն օգտագործվել է ոչ նպատակային, պետությանը խոշոր վնաս է հասցվել։ Նախորին հարուցվել է քրեական գործ։ Իրավապահները 3 երեկոյան խոզարկել են Բալասանյանի տունը։ Վիտալի Բալասանյանին էլ ձերբակալել են խոզարկության ժամանակ իշխանության ներկայացուցիչի նկատմամբ բռնություն գործադրելու հիմքով։ Ըստ նրա փաստաբանի ձերբակալությունից հետո Բալասանյանի մարմնի վրա առկային բազմաթիվ վնասվածքներ։ Կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը ընդդիմադիր Հայաստան խմբակցության պատգամավորը բժիշկ Արմեն Չարչյանի նկատմամբ գործունեության անհամատեղելության պահանջների առերևույթ խախտման հիմքով վարույթ է հարուցել։ Ըստ հանձնաժողովի պրոֆեսորը 2021 թվականին պատգամավոր ընտրվելուց հետո շարունակել է վիրահատություններ իրականացնել Իզմիլյան բժշկական կենտրոնում և վճարվել դրա դիմաց, ինչ իրավունքը չի ունեցել։ Սևան ազգային պարկի նախկին տնօրեն Վահե Գուլանյանը հափշտակել է առանձնապես խոշոր չափերով գումար, մեղադրվում է հյուրացնելու, պաշտոնական կեղծիք կատարելու, խարդախության և փողերի լվացման մեջ։ Դատախազության փոխանցմամբ նա կազմել է կեղծ հանձնման ընդունման արձանագրություն ակտ, ինչպես նաև օգտագործելով իր ծառայողական լիազորությունները կատարել է 3.683.000 դրամի հափշտակություն։ Գուլանյանի նկատմամբ կիրառվել է այլընտրանքային խափանման համակցված միջոցներ, վարչական հսկողություն և գրավ 10 միլիոն դրամի չափով։ Ջերմուկի Երևանյան խճողում գտնվող գազալցականի տարածքում ոստիկանության Ջերմուկի բաժնի պետը բռնության է ենթարկվել 31-ամյա և 35-ամյա եղբայրների կողմից։ Եղբայրներից մեկը հունիսի 17-ին ժամը 17-ի սահմաններում բջային հեռախոսով տեսանկար հանելով մոտեցել է բարձրաստիճան ոստիկանին, ծամածրել դեմքը, ձեռքով ցուցադրել անպարկեշ ժեստեր։ Ոստիկանության պաշտոնյա անձը նրան հորդորել է իրեն չտեսանկարահանել, սակայն ստացել բացական պատասխան։ Դրանից հետո նրանց միջև սկսվել է քաշքշուկ, որի ժամանակ քաղաքացին հայոյել է ոստիկանին, ձերքերով հարվածներ է հասցրել նրա մարմնի տարբեր հատվածներին։ Քաշքշուկի ընթացքում ոստիկանության ծառայողը նկատել է, որ քաղաքացու մոտ ատրճանակ կա, որն ընկել է գետնին։ Այդ ընթացքում գազալցականի տարածքից մետաղյա ձողը ձերքին հայուանքներ հնչեցնելով մոտեցել է այդ քաղաքացու եղբայրը, որն իր հերթին ձողով, ինչպես նաև ձերքերով և ոտքերով հարվածներ է հասցրել ոստիկանության պետի մեջքին և ծոծրակին, բղավելով, որ ոստիկանության ծառայողը քրական գործեր է սարքել իրենց գլխին։ Միայն գազալցականի աշխատակիցների և քաղաքացիների միջամտությամբ է միջադեպը դա դադարել, իսկ եղբայրները դեպքի վայրից դիմել են փախուստի։ Կար ժամանակ անց նրանք հայտնաբերվել են կալանավորվել։ Հուլիսի 10-ին կենտրոնական բաժին է դիմել օտարերկրյա պետության 27-ամյա քաղաքացի, հայտնել, որ Աբովյան փողոցի շենքերից մեկի շքամուտքում անհայտ անձը սեքսուալ բնույթի գործողություն է կատարել իր նկատմամբ։ Դեպքի փաստով նյութեր են նախապատրաստվել։ Հուլիսի 11-ին ժամը 2:40-ին կրծքավանդակի վնասվածքով բուժօգնության է տեղափոխվել 20-ամյա երիտասարդ։ Ոստիկաններին հայտնել է, թե Ամիրյան փողոցի հարակից տարածքում իրեն դանակահարել է Ոմն Վահագը։ Պարզվել է, որ հիվանդանոց տեղափոխվածին դանակահարել է Ռոստոմի փողոցի 20-ամյա բնակիչ։ Հետագա միջոցառումների արդյունքում 20-ամյա երիտասարդը հայտնաբերվել և ձերբակալվել է։ 3 ժամը 13:50-ի սահմաններում Ավան վարչական շրջանում Մարշալ Բաբաջանյան և Ալմաաթի փողոցի խաչմերուկում բախվել են Toyota և Hyundai Magnish-ի մեքենաները։ Ըստ տեղեկությունների վթարի հետևանքով բարեբախտաբար տուժածներ չկան։ Բարեկային ծառայությունը պարզում է վարորդների ինքնությունը։ 3 ժամը 23-ի սահմաններում 7-ամյա երեխան Գյումրի քաղաքում ընկել է շենքի 3-րդ հարկի պատուհանից, բարեկներն իրենց ծառայողական մեքենայով երեխային տեղափոխել են հիվանդանոց։ Նրա վիճակը ծայրահեղձանր է և չի բացառվում, որ Գյումրու բժշկական կենտրոնում անհրաժեշտ առաջին բուժօգնությունը ցուցաբերելուց հետո տեղափոխեն Երևան։ Բարեկները դեպքի վայրում հայտնաբերել են առնանման հետքեր և երեխայի խաղալիքը։ Հուլիսի 6-ին ոստիկանության նորնորքի բաժնի քրեական հետախույզները օպերատիվ տվյալներն իրացնելով Թաթուլ Կրպեյանի անվան զբոսայգում հայտնաբերել, ձերբակալել և բաժին են տեղափոխել Երևանում բնակվող 32-ամյա մի տղամարդու։ Նրա խուզարկությամբ հայտնաբերվել են 20 պատետ ընդհանուր 40 գրամից ավելի մարիխուանայի նմանվող զանգվածով, 1 պատետ մետամֆետամինի նմանվող զանգվածով, կաթուցիչ և գաղտնի փականով դանակ։ Տղամարդու հայտնածով թմրամիջոցը ձեռք էր բերել Telegram հավելվածի միջոցով, մայրաքաղաքի տարբեր հատվածներում տեղադրելու նպատակով։ Նաև կազմված փաստաթղթերը ներկայացվել են նախաքննական մարմին։
Հերթական բացահայտումը հուլիսի 8-ին էր։ Նորնորքի բաժնի անչափահասների գործերով եւ ընտանիքում բռնության կանխարգելման բաժանմունքի ծառայողները նույն զբոսայգում հայտնաբերել, ձերբակալել եւ բաժնին ընտեղափոխել 26-ամյա մի երիտասարդի։ Նրա խոզարկությամբ հայտնաբերվել են 10 փաթեթ, 13 գրամից ավելի մարիխուանային նմանվող զանգվածով, 1 փաթեթ մեթամֆետամինի նմանվող զանգվածով եւ գաղտնի փականով դանակ։ Դատարանի որոշմամբ խոզարկություն է կատարվել նաեւ 26-ամյա Երևան ցուտանը։ Իրավապահները հայտնաբերել են 73 փաթեթ, ընդհանուր 90 գրամից ավելի մարիխուանային նմանվող զանգվածով եւ մահակ։ Երիտասարդը կալանավորվել է հանգամանքների նախաքննության պարզվում են։ Հուլիսի 6-ին գիշերվա ժամը 1:30-ին ոստիկանության Էրեբունու բաժնում հաղորդում ստացվեց Էրեբունի բժշկական կենտրոնից, որով այնի կտրած ցակած վերք ներքին առնահոսություն ախտորոշմամբ բուժօգնության էր տեղափոխվել Նարդոսի փողոցի բնակիչ 36-ամյա մի տղամարդ։ Բաժնի օպերատիվ խումբը մեկնեց հիվանդանոց, նախաձեռնվեց քրեական վարույթ քրեական օրենսգրքի 166-րդ հոդվածի հատկանիշներով, առողջությանը ծանր վնաս պատճառելը։ Էրեբունու քրեական հետախույզները պարզեցին, որ 36-ամյա տղամարդը վնասվածք ստացել է իրենց փողոցում նախորդ երեք Կոյան ժամը 23-ի սահմաներում այդ ուժ ժամին աղմուկելու համար նա նկատողություն էր արել մայրաքաղաքի բոլորովին այլ տարածքի բնակիչ 18 նոր բոլորած մի երիտասարդի, ըստ նախնական տեղեկության նաև հայհոյել էր։ Ծակել էր վիճաբանություն, որի ընթացքում էլ երիտասարդը դանակահարել էր։ Ձեռնարկված միջոցառումների եւ բացատրական աշխատանքի արդյունքում հուլիսի 10-ին երիտասարդ ինքնակամ ներկայացել է ոստիկանության Էրեբունու բաժին, ձերբակալվել եւ ներկայացվել նախաքննական մարմին։ Նրան առաջադրվել է մեղադրանք։ Դատարանի որոշմամբ նրա նկատմամբ խափանման միջոց է ընտրվել տնային կալանքը, նախաքննության հանգամանքները պարզվում են։ Հուլիսի 12-ին ժամը 11:05-ին ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոնում ստացվեց ահազանգ ավազակային հարձակման վերաբերյալ։ Անվտանգության աշխատակիցը հայտնում էր, որ Զաքյան փողոցի մի դեղատուն մտած անձը սպառնելով դանակով աշխատակցուց պահանջել է դրամարկղի պարունակությունը։ Ահազանգը փոխանցվեց ոստիկանության կենտրոնական բաժին, տեղյակ պահվեցին նաև մայրաքաղաքի պարեկները։ Նման մի հարձակում տեղի էր ունեցել նաև օրեր առաջ հուլիսի 7-ին։ Անհայտ դանակավոր անձը մտել էր Գրիգոր Լուսավորչի փողոցում գտնվող դեղատուն, աշխատակցուց սպառնացել և հապշտակել դրամարկղի պարունակությունը 150,000 դրամ։ Այս անգամ էլ հանցագործության վայրում ավազակին բռնել չհաջողվեց։ Կենտրոնականի քրեական հետախույզները ձեռնարկեցին օպերատիվ միջոցառումներ, պարզեցին հարձակվողի ինքնությունը, և ժամը 11:30-ին, այսինքն ահազանգից 25 րոպե անց, Ագատան Գեղոսի և Գրիգոր Լուսավորչի փողոցների խաչմերուկում 32-ամյա կասկածյալին ձերբակալեցին ու տեղափոխեցին բաժին։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվեցին խոհանոցային դանակ, գլխարկ ու բժշկական դիմակ։ Կազմվածքաթղթերով հանդերձ 32-ամյա տղամարդը ներկայացվել է քնչական բաժին, որտեղ տվել է խոստովանական ցուցմունք։ Նախաքննության հանգամանքները պարզվում են։ Նելեգալ 2023 օպերատիվ կանխարգելիչ միջոցառման առաջին փուլի շրջանակներում քրեական ոստիկանության գլխավոր վարչության և ազգային անվտանգության ծառայության համապատասխան ստորաբաժանումները հունիսի 19-ից 25 նկատ ժամանակահատվածում իրականացրել են անօրինական միգրացիայի հակազդման ուղղված կանխարգելիչ միջոցառումներ։ Ներքին գործերի նախարարության ոստիկանության ստորաբաժանումների կողմից սպասարկող տարածքներում և ազգային անվտանգության ծառայության սահմանային անցակետերում հայտնաբերվել են առանց վավերական արտոնագրի, կացության կարգավիճակի և անվավեր փաստաթղթերով բնակվող 150-ից ավելի օտարերկրաքաղաքացիներ։ Նրանց նկատմամբ կազմվել են վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություններ։ Նելեգալ 2023 օպերատիվ կանխարգելիչ միջոցառման ընթացքում իրավապահները բացահայտել են նաև անօրինական միգրացիայի կազմակերպման 1, Ապորինի թմրաշրջանառության 94, Զենգզինամթերքի Ապորինի շրջանառության 33 դեպք։ Հայտնաբերվել են նաև ներքին գործերի նախարարության ոստիկանության տարբեր ստորաբաժանումների կողմից հետախուզման մեջ գտնվող 43 անձ։ Նման օրինակ միջոցառումները շարունակական են։ Ոստիկանության Արմավիրի մարզային վարչության համայնքային ոստիկանները օպերատիվ տեղեկություններ էին ստացել, որ Շենավան գյուղի 65-ամյա մի բնակիչ տնամերձ հողամասում կանեփե աճեցնում։ Տեղեկությունները հաստատվեցին հուլիսի 4-ին նախաձեռնվեց քրեական վարույթ, որի շրջանակներում կատարված զնության ժամանակ հայտնաբերվեց կանեփի մշակված 64 բույս։ Տղամարդը հայտնեց, որ դրանք աճեցրել է հետագայում թմրանյութ պատրաստելու համար։ Հաջորդ տեղեկությունը Արմավիրի մարզի Նալբանդյան գյուղի 63-ամյա բնակչի կողմից տնամերձում կանեփ աճեցնելու մասին էր։ Արմավիրի մարզային քնչական վարչությունում նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում տնամերձում զննություն կատարվեց։ Ոստիկանները հայտնաբերեցին կանեփի 16 բույս, իսկ տանը հայտնաբերվեց թափանցիկ տարա 4 գրամից ավելի քաշով մարիխուանային նմանվող զանգվածով։ 63-ամյա տղամարդը հայտնեց, որ կանեփն աճեցրել է հետագայում թմրանյութ պատրաստելու համար։ Կանեփ աճեցնելու վերաբերյալ հերթական տեղեկություն իրացնելով Արմավիրի բաժնի համայնքային ոստիկանները մեկնել էին Գետաշեն։ Նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում կատարված զննությամբ պարզվեց, որ գյուղի 62-ամյա բնակիչը տնամերձ հողամասում աճեցրել է կանեփի 27 բույս։
Տղամարդը իրավապահներին հայտնեց, որ դրանք աճացրել է հետագայում թմրանյութ պատրաստելու համար։ Արմավիրի բաժնի քրեական հետախույզները տեղեկություններ էին ստացել, որ Մեծամոր համայնքի Վարդանաշեն գյուղում 56-ամյա մի տղամարդ եղբորտը նամերց հողամասում կանեպ է աճեցնում, ինչպես նաև պահում է կանեպի 4 զանգված։ Հուլիսի 11-ին դեպքի արդիվ նախաձեռնվեց քրեական վարույթ, որի շրջանակներում իրականացված զնության ժամանակ նշված հաստեյում իրավապահները հայտնաբերեցին կանեպի 11 բույս և 940 գրամից ավելի քաշով կանեպանման կիսաչոր բույսեր։ Տղամարդը հայտնեց, որ դրանք ինքն է ցանել ու մշակել։ Բոլոր դեպքերի հանգամանքները նախաքննության պարզվում են։ Հուլիսի 6-ին ժամը 23:30-ին ոստիկանության Տավուշի մարզի օպերատիվ կառավարման կենտրոնը ահազանգ է ստացվել Դիլիջան բժշկական կենտրոնից։ Բուժօգնության էր տեղափոխվել Թեղուտ գյուղի բնակիչ 23-ամյա մի երիտասարդ։ Հաղորդումը փոխանցվեց ոստիկանության Դիլիջանի բաժին, որտեղից էլ օպերատիվ խումբը մեկնեց հիվանդանոց։ Այստեղ հաջողվեց պարզել, որ ախտորոշվել է կրծքավանդակի և որովայնի կտրածած վերքեր, իսկ երիտասարդը վնասվածքները ստացել է իրենց գյուղում։ Դիլիջանի քրեական հետախույզներն անցան գործի, սակայն շուտով պարզ դարձավ, որ անցագործությունը բացահայտելու համար հարկավոր է համագործակցված աշխատանք։ Դիլիջանի քնչական բաժնում նախաձեռնվեց քրեական վարույթ, որի շրջանակներում իրականացված միջոցառումներին մասնակցեցին նաև Տավուշի մարզային վարչության Վանի և Կոտայքի բաժինների գործընկերները։ Պարզվեց, որ հուլիսի 6-ին Գեղարքունիքի և Կոտայքի մարզերի տարբեր բնակավայրերի բնակիչ 20-ից 23 տարեկան մի խումբ երիտասարդներ գնացել են Թեղուտ գյուղի մի հյուրատուն, նշելու ընկերոջ ծնունդը։ Ուշ երեկոյան ժամը 22:30-ի սահմաններում բարձր երաժշտության հետ կապված միջոցառման մասնակիցների և Թեղուտի բնակիչ երիտասարդի և 15-ամյա պատանու միջև ծակել է վեճ, որն ունեցել է զարգացում և ավարտվել է դանակահարությամբ։ Տոնախմբության մասնակիցներից մեկը Աբովյան քաղաքի բնակիչ 20-ամյա երիտասարդը իր մոտ եղած դանակով երկու անգամ հարվածել է 23-ամյա Թեղուտցուն։ Հետագա միջոցառումների արդյունքում հուլիսի 8-ին վեճի մասնակից երկու հոգի հայտնաբերվել ձերբակալվել ու կազմված փաստաթղթերով հանդերձ ներկայացվել է Դիլիջանի քնչական բաժին։ Ձեռնարկվում են միջոցառումներ վեճի մյուս մասնակիցներին և հանցագործության գործիք դանակը հայտնաբերելու ուղղությամբ։ Նախաքննության հանգամանքները պարզվում են։ Հուլիսի 10-ին կեսգիշերին մոտ Կոտայքի պարեկները ապօրինի թմրանյութ պահելու և օգտագործելու կասկածանքով Ջրվեշտ Զորախփյուր ճանապարհին հայտնաբերել ձերբակալելու ոստիկանության Կոտայքի բաժին են տեղափոխել Զորախփյուրի 19-ամյա մի բնակչի։ Նրա խոզարկությամբ իրավապահները հայտնաբերել են թղթի մեջ փաթեթավորված մարիխուանայի նման ող զանգված և մոխրացած հետքերով կաթուցիչ։ Ձերբակալվածը հայտնել է, որ հայտնաբերվածը մարիխուանա է։ 19-ամյա երիտասարդը և դեպքի արդիվ կազմված փաստաթղթերը ներկայացվել են Աբովյանի քնչական բաժին։ Հանգամանքները պարզվում են։ Ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 80 դեպք, որից մեկը նախկինում կատարված։ Անցած մեկ օրում արձանագրվել է 14 պատահ, 15 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։